Պարոն Պետրոսյան, մեկ անգամ չէ, որ առիթ եք ունեցել քննադատելու իշխանությունների գործելավոճը, հատկապես արդարադատության համատեքստում։ Այս անգամ ինչ ակնկալիքներով եք օրինակ այստեղ դատարանի բակում, ինչպիսի հանգուցալուծում ակնկալել, եթե բոլորը այսպես գործին ծանոթ շրջանակները պնդում են, որ այստեղ գտնվողների նկատի ունեն, որ գործը շինծու է եւ կապ չունի իրավաբանության հետ։ Տեսեք, առաջին մեղադրանքը լրիվ հիմնազուրկ էր, որովհետև կարծիք արտահայտելու համար մարդուն կալանքի վերցնելը դա հակացուցված է։ Ոչ միայն սահմանադրությամբ, այլև Եվրոպայի խորհրդի իրավական ակտերով։ Հիմա մտածել են ինչ-որ ուրիշ բան։ 296 հոդվածն է փողերի լվացում, բացարձակապես ինքը կապ չունի այդ ամեն ինչի հետ, որովհետև այդ հանցակազմը, որ շարադրում է, երկար տեքստ է, նա պոեմ է գրված։ Այնտեղ ասում է հանցավոր ճանապարհով, իսկ անմեղության կանխավարկածի սկզբունքը սահմանադրության 66-րդ հոդվածի համաձայն ասում է անձը անմեղ է, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չի օրենքով նախատեսված կարգով եւ հաստատված չի դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հիմա Սամվել Կարապետյանի վերաբերյալ այդպես դատավճիռ, որ հիմա իրան բերեն մի հատ ուրիշ մեղադրանք փողերի լվացում ներկայացնել։ Սա ակնհայտ քաղաքական հետապնդում է։ Քաղաքական հետապնդումը սկսել է հենց առաջին օրվանից, որովհետև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովը 2012 թվականի բանաձևը հաստատել, որ կարծիք արտահայտելու համար մարդուն հետապնդելը, անհամաչափ արդարացություն կիրառելը, անհամաչափ քրեական ներգործություն կիրառելը, սա նշանակում է քաղաքական բանտարկյալ։ Սամվել Կարապետյանը քաղաքական բանտարկյալ է, ես բարձրացնում եմ, թող սա ֆիքս է։ Ուրիշ տարբերակ ստեղ չկա։ Պարոն Պետրոսյան, քաղաքական հետապնդումները կարծես շարունակվում են նաև հոգևորականների նկատմամբ։ Հոգևորականների նկատմամբ էլ է շարունակվում։ Այսօր իրական հանցագործները հերսով ազատության մեջ վխտում են, ազատության մեջ կյանքը վայելում են, բայց հայրենանավեր մարդիկ այսօր անազատության մեջ են։ Սա է Նիկոլ Փաշինի Հայաստանը, նոր Հայաստանը, իր քիներ բրցել ասում են 4-րդ Հայաստան ստեղծում։ Արա դու իբր 3-րդ Հայաստանը խելքի բերեցիր, մի հատ 4-րդ Հայաստանը ստեղծում։ Պետրոսյանը նկատեց, որ Փաշինը դեռևս օգտագործում է, այսինքն Աղազարյանի հետ վեճից հետո։ Հա, ինքը իմ համար Փաշին եղել է եւ մնում է։ Նույնը Հովիկ Աղազարը, նույնը Երկոտանի ազգային ժողովի մանդատակի, որը առանց ամաչելու, որ հարցնում է լրագրող ասել չի չէ, հրաժարական տարի, ասում է բա վարկերս ոնց փակել։ Այսինքն այս մարդը ազգային ժողովին վերաբերում է որպես վարկատու կազմակերպություն։ Իր համար կապ չունի, որ ազգային ժողովը սահմանադրության համաձայն օրենսդիր մարմին է։ Ինքը ազգային ժողովին վերաբերում է որպես իր վարկը փակելու միջոց։ Նման մարդը ինչ գործ ունի ազգային ժողովում։ Հովիկ Աղազարի մասին է խոսում։ Դե Նիկոլ Փաշինն էլ ընդհանրապես անելիք չունի իր տեղում։ Շնորհակալություն։